Հունիսի վերջին Իսրայելի կառավարությունը միաձայն համաձայնություն տվեց Հայոց ցեղասպանության ճանաչման առաջարկին։ Այդ երկրի արտգործնախարարը դեռ այդ ժամանակ հայտարարեց, թե Հայոց ցեղասպանության ճանաչումը պատմական արդարության եւ բարոյական պատասխանատվության հարց է, ընդգծելով, որ պատմական փաստերի ժխտումն անընդունելի է, սակայն կառավարության որոշումը դեռ պետք է ստանար Քնեսեթի հավանությունը։ Հունիսի 13-ին սակայն պարզ դարձավ, որ Իսրայելի խորհրդարանում կասեցվել է Հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ բանաձևի քվեարկությունը։ Այն առնվազն մինչև աշնանային նստաշրջան հետաձգվել է։ Նկատենք նաև, որ այս որոշումից դեռևս օրեր առաջ ադրբեջանական լրատվամիջոցները պնդում էին, թե Բաքվի ճնշումների արդյունքում Իսրայելում Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը կասեցվել է։ Թեմայի շուրջ զրուցելու համար Շանթ Նյուզը կապ հաստատեց Իսրայել։ Մեր զրուցակիցը Քնեսեթի նախկին падգամավոր Ալեքսանդր Ցինկերն է։ Նրա գնահատմամբ Քնեսեթում քվեարկության հետաձգումը չի նշանակում, որ Իսրայելը հրաժարվել է իր քաղաքական որոշումից։ Ցինկերի խոսքով այս պահին պաշտոնական Թել Ավիվը փորձում է ժամանակ շահել եւ նվազեցնել միաժամանակ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերություններում առաջացած լարվածությունը, սակայն կառավարության ընդունած որոշումը շարունակում է ուժի մեջ մնալ մինչև խորհրդարանի վերջնական քննարկումը։ Կարծում եմ կարող են լինել մի քանի պատճառներ, նախ զուտ տեխնիկական, այժմ անհրաժեշտ է հասցնել մի շարք օրինագծերի քննարկումը, մյուս կողմից կարող են լինել նաև քաղաքական պատճառներ։ Գաղտնիք չէ, որ քաղաքական գործիչները նման հարցերով որոշումներ են ընդունում ոչ թե պատմաբանների նման, որոնք տարիներով ուսումնասիրում են թեման եւ հետո եզրակացության գալիս, այլ ներքաղաքական կամ արտաքին քաղաքական նկատառումներից ելնելով։ Թեևս այդպիսի նկատառումները հաշվի առնելով Հայաստանն առանձնապես չարձագանքեց Իսրայելի այդ որոշմանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը միայն հայտարարեց, որ հայոց ցեղասպանության զենքայնացման թեմայի մեջ չմտնելը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Իսկ այժմ, երբ արդեն Իսրայելի կողմից ցեղասպանության ճանաչման գործընթացը կասեցված է, իսրայելական մամուլը գրում է, որ դա պայմանավորված է ոչ միայն Թուրքիայի հետ հարաբերությունների սրմամբ, այլև Ադրբեջանի կոշտ արձագանքով։ Իսրայելական լրատվամիջոցներից մեկի տեղեկություններով Բաքուն Իսրայելի որոշումը գնահատել է որպես կարմիր գծի հատում, համարելով, որ Թել Ավիվը հաշվի չի առել երկու երկրների միջև ձևավորված ռազմավարական գործընկերությունը։ Իսրայելն իր քաղաքական խաղն է վարում։ Մյուս կողմից ես ընդհանրապես չեմ հասկանում Ադրբեջանի նման ակտիվ արձագանքը մի իրադարձության նկատմամբ, որը տեղի է ունեցել ավելի քան 110 տարի առաջ, այն ժամանակ, երբ Ադրբեջան պետություն ընդհանրապես գոյություն չուներ։ Այն տեղեկատվական աղմուկը, որ բարձրացավ Ադրբեջանում, մինչև այն հայտարարությունները, թե կպահանջենք չեղարկել որոշումը, ինձ համար զարմանալի կլիներ, եթե Իսրայելի կառավարությունը Ադրբեջանի պահանջով հետ վերցներ իր որոշումը։ Ուստի չեմ կարծում, որ Ադրբեջանի ազդեցությունն այս հարցում էական դեր է խաղացել։ Ադրբեջանում դժգոհություն է առաջացրել նաև այն հանգամանքը, որ Իսրայելի արտաքին գործերի նախարարությունը Բաքվին տեղեկացրել է արդեն ընդունված որոշման մասին։ Ըստ իսրայելական հրապարակումների ադրբեջանական իշխանությունները համոզված են, որ այդ քայլը կարող է խաթարել երկու երկրների միջև տարիներ շարունակ ձևավորված փոխվստահությունը, հատկապես այն պայմաններում, երբ Ադրբեջանը միջազգային հարթակներում հաճախ զուսպ դիրքորոշում է որդեգրել Իսրայելի շուրջ ծավալվող հակասությունների հարցում։ Այդ հանգամանքը պայմանավորված է երկու հիմնական մոտեցումներով Նախ առաջինը սա հայկական խնդիր է, Հայաստանի համար եւ հայ ժողովրդի համար կարևոր խնդիր է։ Մյուս կարևոր հանգամանքը դա Թուրքիա-Ադրբեջան հարաբերություններն են։ Ադրբեջանը որպես հավատարիմ դաշնակից իր գործընկերոջը իր բոլոր ջանքերն ու ռեսուրսները գործադրում է Իսրայելում հակաթուրքական օրակարգ առաջ մղելու հարցում։ Մյուս կողմից Թուրքիայի իշխանությունները շարունակում են պնդել, որ ճանաչման նախաձեռնությունը քաղաքական բնույթ ունի։ Անկարան այն կապում է Իսրայելի եւ Թուրքիայի հարաբերությունների վերջին տարիների վատթարացման, ինչպես նաեւ Գազայի պատերազմի շուրջ առկա լարվածության հետ։ Իսրայելում վաղուց գիտեն, որ հայոց ցեղասպանություն է եղել։ Այդ թեման դասավանդվում է նաև դպրոցներում։ Հարցը միայն օրենսդրական մակարդակով դրա ամրագրման մեջ էր։ Ընդ որում խոսքը օրենքի մասին չէ, որը պետք է անցնի 3 ընթերցմամբ։ Կառավարության որոշումն արդեն ընդունված է եւ հետ չի վերցվի։ Իսկ կառավարության որոշման ընդունման եւ դրա վերաբերյալ Քնեսեթի բանաձևի հաստատման միջև ընկած ժամանակահատվածը ցավոք կարող է ձգձգվել։ Ալեքսանդր Ցինկերը նաև նկատում է, որ Հայաստանում քչերը գիտեն կամ հիշում են, որ Չեխիայի խորհրդարանի հանձնաժողովը դեռ 2015 թվականին էր ընդունել համապատասխան որոշումը, իսկ խորհրդարանը այն հաստատեց միայն 5 տարի անց։ Քնեսեթի նախկին падգամավորն արձանագրում է, հայ-իսրայելական հարաբերությունները բավականին ցածր մակարդակի վրա են, ուստի քիչ հավանական է, որ այս որոշումը կազդի երկու երկրների հարաբերությունների վրա։ Մեր զրուցակիցը միաժամանակ նշում է, որ Իսրայելի հասարակական ու փորձագիտական համայնքում այս որոշումն առանձնապես մեծ արձագանք չի ստացել։ Ալեքսանդր
Սանդրցինգերը նկատում է Իսրայելի իրավիճակը եւ արտաքին եւ ներքին առումով բավականին բարդ է։ Մի կողմից առճակատում Իրանի հետ, մյուս կողմից հասարակության ներսում պառակտում։ Բացի դրանից մոտ ժամանակներս ընտրություններ են սպասվում, այդ պատճառով թե քաղաքական գործիչները, թե փորձագետները հիմնականում զբաղված են ներքին խնդիրներով։ Մարինե Դվոյան, Արտակ Հովհաննիսյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։